Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Ադրբեջանի հետ ստորագրվի սահմանագծման եւ սահմանազատման հակահայկական փաստաթուղթ Այս գործընթացում Հայաստանի ներկա իշխանությունների գլխավորությամբ սահմանազատման եւ սահմանագծման իրականացման վտանգը կայանում է նրանում որ Ադրբեջանի հետ պետական սահմանի վերաբերյալ Նիկոլ Փաշինյանի հայտարարած այդ ստորագրվելիք Փաստաթղթով Հայաստանը պետական մակարդակով կարող է հրաժարվել հայկական տարածքներից այդ թվում Նախիջևանից եւ Արցախից ներառյալ Խարվաճառը, Քաշաթաղը, Սանասարը, Կովսականը Ինչու ենք սա մենք հատկապես նշում որովհետեւ դուք շատ լավ գիտեք որ 1918-20 թվականների Հայաստանի առաջին հանրապետության այսինքն երբ Ավելի քան 7-800 տարվա անկախության կորստից հետո Հայաստանը վերջապես կպետականություն ձեռք բերեց, միջազգայինորեն ճանաչված որևէ փաստաթղթով Արցախը, այդ թվում նաև Քարվաճառ, Քաշաթաղը, հարավային շրջանները, նաև Նախիջևանը չի եղել Ադրբեջանի կազմում եւ եղել է Հայաստանի Հանրապետության կազմում։ Այսօր էլ է այդպես։ Եվ միակ գործող միջազգային փաստաթղթերով այդպես է։ Ադրբեջանը ձգտում է անպայման ստանալ այդ սահմանագծման եւ սահմանազատման փաստաթուղթ Հայաստանի կողմից ստորագրվելիք, որպեսի հասնի նրան, որ Հայաստանը միջազգային մակարդակով ընդունի, ճանաչի, միջազգային գործող փաստաթուղթ լինի, որով Քարվաճառ, Քաշաթաղ, մյուս շրջանները, այդ թվում նաեւ Նախիջևանը ճանաչվի պետականորեն միջազգային նորմերով Ադրբեջանի տարածք։ Իսկ Ադրբեջանը, մենք լավ գիտենք, որ 1991 թվականի անկախության հռչակագրով հայտարարել է 1918 թվականի սահմաններով անկախության հռչակման մասին եւ չի ընդունել խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունը։ Սա նշանակում է, գալիս է ապացուցելու, որ այսօր իրավական միջազգային իրավունքի տեսանկյունից մենք մի քանի քայլ առաջ ենք։ Եվ Նիկոլ Փաշինյանի եւ այսօրվա կառավարության այդ ապազգային քաղաքականությունը կարող է հանգեցնել նրան, որ մենք այդ մի քանի քայլ իրավական նորմը եւս հետ կընկնենք։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև ստորագրված հայտարարությամբ սահմանված պայմանավորվածությունները բազմիցս խախտվել են ի վնաս Հայաստանի։ Մասնավորապես Հայտարարության առաջին կետով սահմանված յուրաքանչյուրի իր զբաղեցրած դիրքում մնալու պայմանավորվածությունը Ադրբեջանը բազմիցս խախտել է։ Հրահրել է ռազմական բախումներ, կան նոր զոհեր եւ նոր ռազմագերիներ։ Չի կատարվել նաեւ ռազմագերիներին եւ պատանդներին վերադարձնելու Ադրբեջանի պարտականությունը։ Երկրորդ, չի կարելի թույլատրել միջանցք տրամադրել Ադրբեջանին։ Ինչու՞։ Ազատագրական շարժումը համարում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների միջև քննարկվող Սյունիքի մարզի տարածքով նախատեսվող հնարավոր ճանապարհները, տեսեք, Հայաստանի իշխանությունն ասում է ճանապարհներ, Ադրբեջանն ասում է միջանցք, բայց դրանք իրենց տրամաբանության մեջ միջանցք են, որովհետեւ եթե Հայաստանն էլ չի բացառում, չէ՞, որ Հայաստանի իշխանությունն ասում է այդ ճանապարհի անվտանգությունը պիտի ապահովեն երրորդ երկրի զինված ուժերը, կապ չունի թե որ երկրի, անգամ Հայաստանի բարեկամ երկրների։ Դա եթե որևէ այլ երկրի զինված ուժեր ապահովում է այդ ճանապարհի վերահսկողությունը, նշանակում է Հայաստանը կորցնում է սուվերենությունը իր ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Այդ դեպքում միջանցք է, այլ բան ասել չի կարելի։ Եվ սա ոչ միայն սուվերենության կորուստ է, այլև Հայաստանը կարճ ժամանակում կորցնելու է Սյունիքի ամբողջ մարզի նկատմամբ վերահսկողությունը դրանից բխող հետևանքներով հանդերձ։ Ինչու է այդպես, որովհետև պատկերացրեք, եթե Անգեղակոթի մոտով, ինչպես Հայաստանի իշխանությունն է հայտարարում, պիտի ճանապարհ ասենք, միջանցք ասենք, տրամադրվի Ադրբեջանին, եւ այդ ճանապարհի վերահսկողությունը պիտի ապահովեն երրորդ երկրի, օրինակ Ադրբեջանը պնդում է, որ պիտի թուրքական զինված ուժերը կամ ոստիկանությունը, կապ չունի թե որևէ երկրի։ Այսինքն ստացվում է դու Անգեղակոթի մոտից, Սիսիանից վերև, այլևս դու վերահսկողություն չունես դեպի հարավի նկատմամբ։ Սա նշանակում է, որ Սյունիքը ամբողջը, ամբողջությամբ եւ Արցախը, բնականաբար, զրկվում է Հայաստանի ինքնիշխան վերահսկողությունից։ Եվ երրորդը, չի կարելի Ադրբեջանի հետ քննարկել ճանապարհների բացման եւ շահագործման հարց, քանի դեռ նախապես չի լուծվել Հայաստանի եւ Արցախի ժողովրդի անվտանգության հարցը։
Ադրբեջանում պահվում են եւ տանջանքների են ենթարկվում մեծ թվով հայ ռազմագերիներ եւ պատանդներ։ Ադրբեջանը չի կատարում իր ստանձնած պարտավորությունները, կրակում է Արցախի եւ Հայաստանի Հանրապետության խաղաղ բնակչության վրա, ահաբեկում է Շուշիի մոտով անցնող ճանապարով երթևեկող հայերին, այդ դեպքերը մենք բազմիցս ենք տեսել, Հայաստանի եւ հայերի նկատմամբ պետական մակարդակով դպրոցներում, մանկապարտեզներում, բուհերում իրականացնում է հակահայկական ատելության շարունակական քարոշչություն։ Այս պայմաններում հնարավոր չի պարզապես Ադրբեջանի հետ քննարկել, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, խաղաղ զարգացման ժամանակաշրջան։ Դու չես կարող միակողմանի խաղաղություն քարոզել, չես կարող միակողմանի խաղաղություն իրականացնել, եթե քո հարևանը իրականացնում է